Ուրեմն բարև ձեզ։ Հիմա մտնում ենք Brawl եւ ես չգիտեմ ում սկինները գնահատեմ։ Նենց որ մտնում ենք կատալոգը։ Squeak-ին չեմ գնահատելու, իրանը արդեն գնահատել եմ։ Մտնում ենք կատալոգը։ Add։ Մտնում ենք կատալոգը։ Սենց եւ անում ենք այսպես։ Էնիկի, բենիկի, չէ, լավ, սենց չէ։ Ալա բալա նի ցա դուս կաբանի ցա հելի գիտե բան չը փալան չը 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 փալան չը Բայրոնինը։ Всё, գնահատում ենք Բայրոնի սկինները։ Սովորական Բայրոնը 10-ից 8։ Բայրոն Ֆրենք, իհարկե 10-ից 10։ Բայրոն Բելը, այս ինչ անկապ սկինը, անունը։ Սկինը 10-ից 8։ Դիրեկտոր Ցիրկա Բայրոն 10-ից 1000, 10-ից 10 միլիոն, իմ ամենասիրած Բայրոնի սկինն է։ Արծաթե Բայրոն, Սերեբրնի Բայրոն, ոսկե Բայրոն 10-ից 5, պլյաժնի Բայրոն 10-ից 6, չէ, 10-ից 3 եւ Պավելիտիլ Բայրոն 10-ից 10։ Ընդհանուր Բայրոնը ունեցավ իմ ասածով, ուզածով 3 հատ սկին, որ 10-ից 10 է։ Ցտեսություն, բաժանորդագրվեք, կոմենտներում գրեք հաջորդը ում սկիններ գնահատեմ։